Դե ինչ, նկարենք այս վարդերը։ Սկսենք էսքիզից։ Սա ծաղկամանն է, սա տերևներն են, վարդերից մեկն է, սա տերևն է, սա էլ է տերևը, սա էլ է վարդ, սա էլ է վարդ, սա էլ է վարդ, սա էլ։ Մի հատ էլ այստեղ կա, սպիտակ վարդ, մի քանի հատ կոկոն էլ այստեղ կա։ Սրանք էլ տերևներն են արդեն։ Այստեղ էլ կա տերև, մի հատ էլ այստեղ կա տերև։ Շատ սիրուն էսքիզ ստացվեց իմիջիայլոց։ Ամեն ինչը պարզ երևում է, չէ՞։ Սկսենք ներկել։ Վաղուց սենց թիթիզ նկար չեմ նկարել։ Շարունակում ենք։ Սա ծաղկամանն է, այստեղ ծաղիկ պիտի լիներ։ Այստեղ տերև, այստեղ էլ ինչ որ տենց տերևիկ, տերևները շատ են։ Ընդգծենք ստվերները, մի հատ էլ այստեղ է, մի հատ էլ այստեղ կա։ Ընդգծենք, անցնենք դետալներին։ Մի քիչ էլ այ այստեղ բացացնենք։ Լավ, մուգ հատվածները ավելի ընդգծենք, արտահայտիչ լինի։ Անցնենք մյուսին։ Այստեղ էլ կա տերևներ։ Անցնենք էս մի վարդին, անցնում ենք էս մի վարդին։ Լավ, հիմա անցնենք ներքևի տերևիկներին։ Վերջ գրեթե, հա։ Երևի թե այսքանը։ Այս հատվածները սպիտակ են։ Ստորագրեմ ներքևի հատվածում եւ վերջ, նկարն ավարտված է։ Ստորագրեցինք եւ վերջացրեցինք նկարը։ Մի հատ ցույց տամ վերջնական տեսքը։ Նկարը արվեց ընդամենը 30 րոպեում։ Ահա այս նկարը, ահա արդյունքը։